Շնորհավորում եմ բոլորիս աշխատանքային տարվա մեկնարկի առիթով։ Կարծում եմ 2019 թվականը իսկապես հաջողված տարի էր և 18-19 թվականների ընթացքում ըստ էության մեզ հաջողվեց լուծել մեր օրակարգի կարճաժամկետ ըստ էության բոլոր խնդիրները և 2020 թվականը պետք է մեզ համար արդեն ռազմավարական խնդիրների լուծմամբ ավելի շատ զբաղվելու ժամանակաշրջան դառնա։ Ես կարծում եմ նաև, որ 20 թվականը բավականին լավ ենք սկսել և ըստ էության այն նոր կամ նորացված հայեցակարգը, որը մենք առաջարկեցինք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, և ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ըստ էության արդարացրեց իրեն և ամանորյա օրերին և ընդհուպ մինչև հիմա զբոսաշրջիկները տեսանելի էին Երևանի փողոցներում և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում, ես դեռ իհարկե թվերը ամփոփված չեն, բայց ըստ էության առնվազն վիզուալ պատկերը այդպիսին է։ Եվ պետք է արձանագրել, որ դրանում ոչ ամենևին երկրորդական նշանակություն ունեցավ այն որոշումները, որ մենք կայացրեցինք Հանրապետության հրապարակում ամանորյա տոնակատարությունների հետ կապված, և ես կարծում եմ, որ նաև 2018-19 թվականի փորձը հաշվի առնելով և այն, որ ըստ էության մեզ համար ցայտնոտային ժամանակները ավարտվել են, մյուս տարվա ամանորյա միջոցառումների պլանավորումը պետք է հենց այսօրվանից սկսել և ընդհանրապես տարվա միջոցառումները պարզ են մեզ համար, օրացույցը սեպտեմբերի 21, այլ միջոցառումները այս տարի մենք պլանավորում ենք Յարխուշտայի փառատոն սկսել Հայաստանի Հանրապետությունում, այդ ամեն ինչի համար եմ ասում, պետք է պլանավորել և մրցութային նորմալ ընթացակարգերով իրականացնել ամբողջ միջոցառումները և եթե չբացառել առնվազն նվազագույնի հասնել մեկ անձից գնումների պրակտիկան, և ուզում եմ ասել, որ այս կարգի ներդրումները դրանք տնտեսապես արդարացնելու են իրենց առնվազն, եթե չեն արդարացրել արդեն